Պատումիս մերի մոսախլովաստան շեխվադրեպս գանագրծով Սարչլ չիքովանդան մոգալաք է էպմը մատույս ակտուալուրի սակիտ խեպիտը գադաճրիս գզեպի գանի խիլես, ձիրիտադի ակցենտի ճանդացույսադ Շեխվեդրա գավումարդետ, չույն ստանամոգալաք էվտան, բատում էլվտան, սուադասվա սաճիր ոյպս է վիսավուբետ, սավուբարիշ է խորովորձ ճանդացույս տա սոցիալ ուրի մարդուլեմի սագիտեպս, ասև է պինատ վիսակութրետան ամխանագովիս Հաղնիշուլ պոմաչի շեխվեդրեպի կողաց կարձիլ դեպա չույն ստանամուկալակ էպտան բատում էլիտա։